Եվ այսպես ուշադրություն Ալիևին զգուշացրեցին եւ ժամանակ տվեցին վերջին անգամ։ Ինչ է կատարվել։ Հարգելի բարեկամներ, հենց հիմա ձեզ ներկայացնում ենք սենսացիոն տեղեկատվություն։ Բաքվի վիշվածքին սա քիչ է։ Միեդը մինչև դեկտեմբերի 1-ը ժամանակ է տվել Բաքվին տեղեկություններ տրամադրելու նոյեմբերի 16-ին գերեվարված զինծառայողների մասին։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը մինչև դեկտեմբերի 1-ը ժամանակ է տրամադրել պաշտոնական Բաքվին տեղեկություններ տրամադրելու նոյեմբերի 16-ից Սյունիքի մարզի սահմանային հատվածից գերեվարված զինծառայողների վերաբերյալ։ Նյութի աղբյուր Ազատություն է եմ։ Ստամբուլում հզոր փոթորիկ է սկսվել, կան զոհեր, փակվել է Բոսֆորը, քամին շուռ է տալիս ավտոմեքենաներ։ Slimket.am-ը գրում է. Անտալիան փոթորիկից և ջրհեղեղից բնակելի տներ ու բիզնես կենտրոններն անցել են ջրի տակ։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Ստամբուլում հզոր փոթորիկի հետևանքով 2 մարդ է զոհվել։ Ըստ տեղեկությունների, փոթորիկի պատճառով փլուզվել են շենքերի տանիքներ, ինչի հետևանքով կան մարդկային զոհեր։ Ավելի Թուրքիայի Արաբնյա պահպանությունը հայտնել էր, որ ուժեղ քամու պատճառով Բոսֆորով նավերի երթևեկությունը դադարեցվում է։ Նույն պատճառով թուրքական ավիաուղիների ինքնաթիռները չեն կարողացել վայրէջք կատարել Ստամբուլում։ Նրանք ուղարկվել են Անկարա և Իզմիր։ Նշենք, որ Թուրքիայի Անտալիա նահանգում հորդարատ անձրևներ են տեղացել, որի հետևանքով որոշ շրջաններում ջրհեղեղներ են տեղի ունեցել։ Տեղի ունեցածի հետևանքով Անտալիայում մի շարք բնակելի տներ անցել են ջրի տակ և նահանգում ստեղծվել է ճոգնաժամային իրավիճակ։ Բավականին մեծ վնաս է հասցվել որոշ շրջանների գյուղատնտեսությանը։ Բազմաթիվ խանութներ, բիզնեսի կետեր, ինչպես նաև այլ շինություններ նույնպես անցել են ջրի տակ։ Անկարայում Գորշ գայլերի պանթուրքիստական այլ խմբավորումների մեջ սարսափելի տուրունդմփոց է եղել։ Տասնյակ մարդիկ կոտրվածքներ են ստացել։ Երևան Times.com-ը գրում է. Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայի ծայրահեղական Գորշ գայլեր կազմակերպության ղեկավար և ազգայնական շարժում կուսակցության հիմնադիր Ալփասլան Թյուրքեշի մահացել է 1997 թվականին։ Ծննդյան օրվա կապակցությամբ կազմակերպված միջոցառմանը Բախում է տեղի ունեցել։ Բախվել են ազգայնական շարժում և ազգայնական լավ կուսակցության անդամները, որոնք նույնպես մասնակցել են միջոցառմանը, քանի որ նրանք են ընդունում Թյուրքեշի գաղափարախոսությունը։ Տուրդմփոցի տեսանյութը հայտնվել է թուրքական լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում և քննարկման առարկա դարձել սոցցանցերում։ Կան մի շարք վիրավորներ։ Ըստ որոշ տեղեկությունների, Բախումը սկսել է այն բանից հետո, երբ մասնակիցներից մեկը վիրավորել է Գորշ գայլերի և ազգայնական շարժում կուսակցության հիմնադիր Թյուրքեշի հիշատակը։ Թուրքիայում լիրայի արժե զրկման ֆոնին հացի հերթերը հասնում են հարյուրավոր մետրերի։ Էրդողանի դիրքերը խարխլվում են։ Slimket.am-ը գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայում լիրայի արժե զրկման ֆոնին հացի համար հարյուրավոր մետրերի հասնող հերթեր են գոյացել։ Թուրք օգտատերերը բազմաթիվ տեսանյութեր են հրապարակում, որտեղ նկատվում են, որ տարբեր խոշոր թուրքական քաղաքներում գոյացել են հացի համար հերթեր։ Մի շարք մթերային խանութներում նկատվում է որոշ ապրանքների դիֆիցիտ։ Ուշագրավն այն է, որ թուրքական մամուլը որևէ տեղեկություն չի հայտնում այդ ամենի վերաբերյալ, սակայն համացանցի թուրքական տիրույթում արդեն 2 օր է քննարկման առարկա է դարձել նման դեպքերը։ Ավելի վաղ տեղեկացրել էինք, որ Թուրքիայում հակակառավարական և մասնավորապես հակաերդողանական բողոքի ակցիաներ էին տեղի ունեցել Թուրքիայի մի շարք խոշոր քաղաքներում, այդ թվում Ստամբուլում, Անկարայում և Իզմիրում։ Սոչիի թատրոնն ավարտվեց։ Թե ինչպես է Պուտինը քաշել Ալիևի ականջները։ Երևաց Ալիևի, Էրդողանի ու Չավուշօղլուի հայտարարություններից։ Armlokinfo.com գրում է։ Սոչիի թատրոնից հետո Երևանում Ռուսաստանի Դաշնության դեսպան Կոպիրկինի հրահանգավորած ռուսական ներկայության տարբեր մասի ակտորների շտաբ մոբիլիզացիա է սկսել։ Պետք է մաքրել Ռուսաստանի Դաշնության անցյալի ու ներկայի գործողությունները և ամենակարևորը տեղ ու ալիբի բացել առաջիկա գործողությունների համար։ Այդ նպատակով քարոշչական և հիբրիդային այլ միջոցների սպեկտրը հնարավորինս լայն է վերցված։ Ավանդական տափակապանությունից մինչև Ռուսաստանի Դաշնության անզորության արձանագրում, Հայաստանի հարցում Ռուսաստանի Դաշնության սխալ քաղաքականությունից մինչև Քաղդասի ռուսական հատվածի դիմադրական ու ազատագրական շարժումներ։ Շտաբ մոբիլիզացիան պայմանավորված է սահմանազատում նարակ սկսելու Պուտինի հրահանգով։ Հայաստանի սա
սահմանազատման ու միջանցքների պարտադրման Պուտինյան պլանը իրագործվում է հետնամուտքից, համապատասխան սխեմայով էլ մոդելավորվում է Հայաստանի Հանրապետության ներքին իրավիճակը խափանումներ թույլ չտալու համար։ Այդպես իրագործվեց պողպատե մանդատ գործողությունը 2020 թվականի նոյեմբերի 9-ից սկսած ներկայում Ռուսաստանի Դաշնության ներկայության ակտորների հրահանգը հանրային ողջ սպեկտրը զբաղեցնելն է։ Պողպատե մանդատը պահպանելու և Մոսկվայի համար անակնկալներ և անվերահսկելի գործընթացները բացառելու նպատակով։ Սոչիում ամեն ինչ չափազանց պարզ էր ու բաց։ Ընդհուպ այն դրվագը, երբ միջանցքների մասին խոսեց ոչ թե Ալիևը, այլ Պուտինը, որն էլ հայերին սպառնաց, որ հակառակ դեպքում կլինեն ռազմական նոր բախումներ և պատանդառություն։ Այնքան պարզ ու բաց, որ սկսեցին տարածել, թե Պուտինը քաշել է Ալիևի ականջները, որն էլ նման բաներ չանի, որ Ալիևի միջոցով զգուշացրել է Թուրքիային, որ Ղարաբաղի խնդիրն է լուծվելու է Մինսկի խմբում, թե ինչպես է քաշել Ալիևի ականջները երևաց Աշխաբադում տնտեսական համագործակցության խորհրդի նիստին Ալիևի, Էրդողանի և Չավուշօղլուի հայտարարություններից։ ՆԱՏՕ нашло способ обойти конвенцию Монтрео и разместить десятки кораблей в Черном море. Задний двор России может оказаться наводнен кораблями НАТО. Североатлантический альянс может получить право разместить в водах Черного моря десятки своих боевых кораблей и подводных лодок в обход конвенции Монтрео. Это стало возможным после того, как министр обороны Болгарии Георгий Панайотов выступил с инициативой по размещению на территории страны Черноморского командования НАТО, что дает возможность альянсу беспрепятственно содержать в регионе большое количество кораблей. Глава Министерства обороны Болгарии Георгий Панайотов заявил о том, что страна заинтересована в размещении на своей территории регионального компонента военно-морского командования НАТО в Черноморском регионе. Ряд стран-членов НАТО уже выступили с одобрением этого предложения, однако, окончательное решение предполагается принять только в будущем. Размещение на территории Болгарии регионального компонента командования ВМС НАТО в Черном море автоматически развязывает руки Альянсу в этом регионе. Фактически, это дает возможность содержать в Черном море любое количество боевых кораблей, вне зависимости от того, какой стране они принадлежат. С учетом текущих отношений России и НАТО, ситуация может дестабилизирующим образом сказаться на безопасности вблизи российских границ. На данный момент решение этого вопроса зависит от Турции, но, видимо, Анкара не заинтересована в создании дополнительной напряженности у своих границ, отмечает специалист. Ростех анонсировал убийцу турецких беспилотников Байрактар ТБ-2, НКС и Акинсе. Заместитель главы холдинга «Высокоточные комплексы», входящего в состав корпорации Ростех, Сергей Михайлов заявил о том, что Россия готовится представить уникальный комплекс, способный бороться абсолютно со всеми как существующими, так и перспективными беспилотными летательными аппаратами и баражирующими боеприпасами. Речь идет о модернизированном варианте ЗБК «Панцирем», который был адаптирован для борьбы как раз с турецкими дронами, такими как «Байрактар ТБ-2», «НКС» и «Акинсе». В результате модернизации возможности панциря по противодействию всем типам беспилотников были значительно улучшены. В частности, комплекс способен эффективно обнаруживать и уничтожать все типы ударных беспилотников, состоящих на вооружении, заявил Михайлов. Более того, модернизированная версия может быть адаптирована под выполнение каких-либо конкретных задач. При этом российские комплексы могут быть использованы для выстраивания высокоуровневой модульной системы обороны. На базе «Панцирем» может быть выстроена эффективная модульная сеть противовоздушной обороны, способная прикрывать любые воинские части от малоразмерных и ударных беспилотников, высокоточного оружия и, конечно же, военной авиации, самолетов и вертолетов, заявил заместитель главы холдинга «Высокоточные комплексы». Что касается боевых возможностей российского ЗБК «Панцирем», то данный комплекс теперь имеет предельную дальность поражения целей до 30 километров, в то время как высота поражения целей достигает 18 километров. Как и прежде, российский ЗБК имеет на вооружении две скорострельные пушки, а также гиперзвуковые ракеты увеличенной дальности.